Քրիստոսով եղբայրներ, քույրեր, բոլորը սրտանց ասենք փառք Աստծուն, փառք Տիրոջը։ Թող Աստված փառավոր լինի հավիտյանս հավիտենից, Աստված փառավոր լինի։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, շատ կարևոր է հավատալ կենտանի ամեն մի ասած խոսքին, ինչ որ գրված ավետարանում։ Բոլորը մարգարիտ են դրանք։ Ինչ որ Աստված արել եւ ինչ որ պիտի անի, դա իր խոսքով է արել, իր խոսքով պետք է լինի։ Իր խոսքը փառավոր պետք է լինի։ Եթե մենք սրտանց հավատանք ընդունենք, կարողանանք իրոք որ միտք առնել, այդ խոսքը եւ մեզ լուսավորում է, այդ խոսքը մեր աչքերն է բացում, այդ խոսքը քանդում է բոլոր խավարուժերը, այդ խոսքը բժշկում է, ազատագրում ամեն վիճակներից։ Տերը գրված իր խոսքը ուղարկում է, հետո ինչ անում, բժշկում է։ Ինչպես անձրևը որ գալիս է արդյունք է բերում, այդպես է Տերն ասում է, իմ խոսքը ինձ պարապ չի դառնում։ Իմ խոսքը ինձ պարապ չի դառնում։ Նա իր գործը պիտի անի։ Ում սրտում, որոնք որ սրտանց հավատում են։ Կարդում են բոլորիս համար, ինձ համար եւ ձեզ համար Պետրոս առաքյալի մարգարեական խոսքը, որ գրված է Առաջի Պետրոս, առաջի գլուխ 14 խոսքից, առաջի գլուխ 14 խոսքից։ Հնազանդ զավակներու պես, իրոք որ եկեղեցում էլ կա, ընտանիքում էլ կա հնազանդ կամ անհնազանդ։ Հնազանդ զավակներու պես ոչ թե ձեր տկիտության ատենին առաջի ցանկություններով վարվելով, հապա ձեզ կանչող Սուրբի պես դուք ալ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքներում մեջ։ Հապա դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր գրված կարտացին գրվածը, հապա ձեզ կանչող Սուրբի պես դուք ալ սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ։ Վասնզի գրված է թե սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ։ Աստված է դա ասում, մարդը չի ասում։ Ուրեմն պետք է մենք հասկանանք, Աստված ասում է ես սուրբ եմ, դուք էլ պիտի լինեք։ Մենք համաձայնենք թե չհամաձայնենք, ընդունենք թե չընդունենք։ Հնարավոր է նման բան թե չէ։ Հնարավոր է, չէ։ Եթե Աստված ասում է ինչպես ես սուրբ եմ, այդպես է դուք պիտի սուրբ լինեք։ Որովհետև նորից եմ ասում, առանց սրբության, առանց խաղության ոչ մեկը Տիրոջը չի տեսնի։ Մարգարեն մարգարեացել ինձ համար, ձեզ համար։ Ասում է եթե դուք անարգը պատվականից զանազանեք, խավարը լույսից, լույսը խավարից, դառը քաղցից, քաղցը դառից ուշադիր եղեք, դուք իմ բեռնի պես պիտի լինեք, ասում Աստված ամենակարող։ Հավատանք դրան թե չէ, հավատանք։ Ուրեմն Աստված մեզ կանչել է մի նպատակի համար, որ մենք մաքուր լինենք իր առջև։ Սրբության մեջ է Տերը փառավորում, համաձայն եք։ Որտեղ սրբություն կա, այնտեղ Տիրոջ փառքը պետք է երևնա։ Մենք կանչված ենք դրա համար, որ սուրբ լինենք։ Մենք կանչված ենք, որպեսզի սրբագործությունը կատարելագործի մեր մեջ Աստծո վախով, ոչ թե մարդկային վախով։ Շատերը ասում են լավ է չտեսավ։ Եվ նրանք չտեսան, բայց Աստված տեսավ։ Հին ուխտում էլ նույն սկզբունքն է։ Աստված որ հրաշքներ է կատարել, մեզ զորություններ է գործել, դա կատարվել է սրբության մեջ։ Նայեք տեսեք, ուզում եմ անդրադառնալ, եկեք բոլոր ուշադրություն դարձնեք, որ սա գրված է Ելից 40 գլուխ 32 խոսքից։ 40 գլուխ 32 խոսքից։ Ժողովքի վրա մտած ժամանակին եւ սեղանի մոտենալու ժամանակին կլուսավորվեին, ինչպես Տերը Մովսեսին պատվիրել էր։ Ուշադիր եղեք, ինչպես Տերը Մովսեսին պատվիրել էր։ Եվ խորանին ու սեղանի բոլորտիկը սրա կանգնեց, եւ սրայի դրանը վարագուր դրեց։ Այսպես Մովսես բոլոր գործը կատարեց։ Ինչ է նշանակում Աստված։ Մովսես բոլորը կատարեց։ Ոչ մի բան թերի չթողեց։ Ոչ մի բան իր ուզածով չարեց, ասեց մեկնար իմ ուզածով անեմ, ես մի գույնը ես իմ ուզածով անեմ։ Ինչ որ Աստված պատվիրել էր, ոչ մի բան առանց Աստծո պատվիրածի մի բան չավելացեց։ Տեսնեք արդյունքը։ Այդպես է մեր հոգևոր կյանքում։ Ինչպես կարտացինք, եթե հնազանդ զավակներ ենք Տիրոջը, հնազանդը ով է նա, որ կատարում է հոր կամքը։ Հոր կամքից դուրս չի գալիս։ Մենք կարդում ենք Տեր Հիսուս ասեց, ես առանց իմ հորը ոչինչ չեմ անում։ Ինչ որ ինձ պատվիրում նա իմ անում։ Մի անգամ այդ գավաթը որ պետք է ինքո խմեր, ասեց ինչ կնի, հայր, այս գավաթ ինձանից անցկացրա, բայց ելի թոքո կամքը, իմ կամքը թող չլինի։ Քրիստոս իր կամքով ոչինչ չի արել, իր ամեն բան արել է հոր կամքով։ Մենք էլ կանչված ենք հնազանդ զավակների պես, ինչպես մեր հայրն ասում, այնպես պիտի անենք։ Տեսնենք արդյունքը։ Եթե մենք էլ հիմա, եթե միջև ինչ որտեղ չենք հնազանդվել, ինչ որտեղ մեղանչել ենք, ինչ որտեղ Տիրոջ առջև մաքուր չենք ապրել, հենց որ զղջանք, դարձիկանք, օրդությունը կծածկ, ինչպես կարդում ես Մովսես ժամանակ։ Կարդում ենք շարունակությունը։ Այսպես Մովսես բոլոր գործը լմնցրեց
Եվ ամպը ծածկեց, ամպը Տիրոջ ամպը սովորական ամպը չի, ծածկեց ժողովքի վրան, եւ Տիրոջ փառքը լեցուց խորանը, եւ Մովսես չէր կրնար մտնել ժողովքի վրանը, վասնզի ամպը անոր վրա կկենար, ու Տիրոջ փառքը լեցուցել էր խորանը, Տիրոջ փառքը, եղբայրներ քույրեր, Տիրոջ փառքը Տերես ուզում այսօր է փառավոր մեր մեջ։ Եթե մենք իրոք որ խոնարհվենք, մեղագանք, զղջանք, մեր ապրած կյանքի համար, որտեղ որ Տիրոք որ այնպես չենք ապրում, անպայման Տիրոջ փառքը պետք է երևնա հիմա, գիտեք։ Ամպը կծածկի, օրտության անձևներ կգան, զորությունը կիջնի, հրաշքներ նշաններ կկատարվին, համաձայն եք։ Եղբայրներ քույրեր, տեսեք նույն սկզբունքն հիմա կարդում ենք, նույն կարդում ենք 3-րդ Թագավորաց 8:10, 3-րդ Թագավորաց 8:10։ 3-րդ Թագավորաց 8:10-ում կարդում ենք, տեսեք նույն գործը Սուրբ Ոգին ինչպես է գործել։ 3-րդ Թագավորաց 8:10 ու երբ քանանները սրբություն են ելան, գրված է սրբություն են ելան, եւ ինչ կատարվավ, ամպը լեցուց Տիրոջ տունը եւ ամպի պատճառով քանանները չեն կրնար հոնկենալ, որ իրենց պաշտոնը կատարեն, վասնզի Տիրոջ փառքը Տիրոջ տունը լեցուցել էր, տեսեք, երբ որ գրված է սրբությունից ելան։ Երկրորդ մնացորդացի մեջ էլ որ կարդում ենք նույն, տեսեք այդտեղ էլ է նույն բանը։ Երկրորդ մնացորդաց 5:11 ու երբ քանանները սուրբ տեղեն ելան, վասն բոլոր հոն գտնվող քանանները սրբել էին ոչ թե իրենց հաջորդական կարգը պահելու։ 13 խոսքից ու երբ փող հնչեցողները, երկեցողները միաբան մեկ ձայնով Տերը կորտնեին ու կգովեին եւ փողերով ու ծնցխաներով, երկոց նվագարաներով ձայները վերցնելով Տերը կորտնեին ասելով. «Գոհացեք Տիրոջ մեն, վասնզի բարի է, վասնզանոր ողորմություն հավիտյան է»։ Այն ատեն Տիրոջ տունը ամպով լեցվեցավ եւ ամպի պատճառով քանաները չեն կրնար հոնկենալ, որ իրենց պաշտոնը կատարեին, քանզի Տիրոջ փառքը Աստծո տունը լեցուցել էր։ Տեսեք նույն վիճակն է։ Աստծո փառքն է Տիրոջ տունը լեցրել։ Եղբայրներ քույրեր, եւ մարդիկ չկարողացան իրենց գործը կատարել, որտեղ Սուրբ Հոգին էր գործում։ Նման դեպքեր շատ են եղել, մեր եկեղեցում են եղել։ Երբ որ զորություն ամպը ծածկել է, եղբայրներ քույրեր, միայն մենք փառավորել ենք Տիրոջը։ Միայն ուրախացել ենք տեսել թե Տերը ինչպիսի գործեր է կատարում։ Մարդիկ ապաշխարում են, դարձ են գալիս, մարդիկ զղջումով գալիս են Տիրոջ առջև, մարդիկ նորից խոնարհվում են Տիրոջ առջև, մարդիկ իրանց մեղքեր են ճանաչում, իսկ մենք իրանց կուրծքը ծեծել, իրանց կուրծքը, ուրիշի կուրծքը չեն ծեծում։ Իրանց կուրծքը ծեծելով արդարանում էին, մաքրվում էին, ազատագրվում էին եւ ինչ էր կատարում, բժշկություն էր կատարում։ Հայաստանում շատ է եղել։ Սենց մի շրջան է Փարոսում, տարբեր տեղերում, որ մարդիկ մտնում են այդ շրջանի մեջ, հնարավոր չէ որ չփոխվեին, հնարավոր չէ իրաց սիրտը չդառնար, հնարավոր չէ չազատագրվեն եւ հնարավոր չէ որ չբժշկվեին։ Եղբայրներ քույրեր, դիմեր հնչական խոսքի ժամանակ։ Բայց հիմա այսօր դրա կարիքը կա։ Հին հավատացյալներ հիշեք անցյալում, հին հավատացյալ հիշեք անցյալ օրդությունները, բայց հիմա այդպես չէ, եկեք ճիշտ խոստովանենք։ Եկեք ճիշտ անկեղծանանք։ Ինչի մենք չզգտենք այն խոսմունքները, այն խոսքերը որ կան։ Այսօր ինձ է վերաբերում, ձեզ է վերաբերում, որ Տիրոջ փառք երևնա, եղբայրներ քույրեր։ Պետք է նախանձավոր լինենք, Տեր ջան։ Եթե քո ներկայությունը, հիմա կա քո ներկայություն, դու այստեղ ներկա ես, բայց ինչի՞ չեք զգում։ Ինչի զորավոր չի երևում Տիրոջ զորությունը։ Որտեղ Պետրոս առական ասում իմ խոսքը քարոզություն ես, որ ես խոսում եմ։ Դրանք մարդկային համոզիչ խոսքերով չեն, որ ձեր հավատքը մարդկանց իմաստությունով հաստատվի, այլ դրանք Սուրբ Հոգու զորությամբ եւ ապացությունով են։ Սուրբ Հոգու զորությունը եւ ապացությունը պետք է երևնա, եղբայրներ քույրեր։ Ուշ չի, դե գիտեք ինչ։ Եթե այս աղոթները որ հիմա պետք է մի քիչ հետո անենք, չէ՞։ Եթե խորապես մենք անձնականություն անենք, զղջանք Տիրոջ առջև, մեղագանք, արկելքը խոչընդոտը Տիրոջ կողմից չի, մեր կողմից է, գիտեք։ Միշտ էլ մարդու կողմից է։ Պատը մենք ենք կառուցում։ Տիրոջ կողմից պատ չկա։ Որը անիրավություն է, որը մեղք է, որը նորից տարբեր վիճակներ են դրա համար։ Եթե մենք նայում ենք եղբայրներ քույրեր, տեսեք ինչ ասեց Տեր Հիսուսը Մարկոս ավետարան 7:20։ Մարկոս ավետարան 7:20-ում կարդում ենք, դրանք ինչ ասում այստեղ Տեր Հիսուսը 7:20-ը։ Եվ կսեր թե ինչ որ կելնեն մարդու ներսեն, անիկա կպղծե մարդը։ Մարդու ներսից ինչ որ դուրս է գալիս, նա է մարդու պղծում։ Վասնզի եկեք քնություն արեք։ Վասնզի ներսեն մարդոց սրտեն, թոքերից չի լում, սրտից է լում։ Կելնեն չար խորհուրդներ։ Ինչքան դեպքեր կան, որոնք ճիշտ խորհուրդ չեն տալիս։ Ինչքան եղել են դեպքեր։ Եղել են մայրեր, որ իրանց երեխայտուն իրանք են քանդել։ Դրանք քանդող բրիգադից են, տուն քանդող բրիգադից, որոնք սովորաբար չար խորհուրդ են տալիս։
Նրանք ճիշտ խորհուրդ չեն տալիս։ Նրանք խաղաղության խորհուրդ չեն տալիս։ Եղբայրներ քուրե որ խաղաղվեն, միաբանվեն, ներեն իրար։ Կազմավորվի ընտանիքը ոչ թե տունը քանդեն։ Թող արի։ Վերջերջով։ Չար խորհուրդներ, մեղք է դա։ Սրտից են դուրս գալիս չար խորհուրդներ։ Կարդացինք։ Շնություններ, անարագություններ, սպանություններ, գողություններ, ագահություններ, չարություններ ասում։ Նենգություն, գիջություն, չարաչք, հայոյություն, ամբարտավանություն, անզգամություն։ Այս բոլոր չար բաները ներսեն կերտեն ու կպղծեն մարդը։ Պղծում են մարդուն։ Սրբության չեն տանում։ Եղբայրներ, քույրեր, ինչքան կարևոր է, եթե գալիս ես Տիրոջ լույսի առջև, քո ներսը բացահայտվում է։ Երբ որ Տերը խոսեց Հեսուին, ասեց. Հեսու, այսօր վաղը մյուս օրը ժողովուրդը սրբացրա, որ պետք է մեծ հրաշքներ կատարեն։ Այո, միջև Հորդանագետը բացվելը, միջև ժողովուրդը չմաքրվեցին, Տիրոջ զորությունը չիջավ Հորդանագետը, չբացվա Հորդանագետը։ Ժողովուրդը տարան մաքրության, եղբայրներ, քույրեր։ Միշտ այդպես եղի եկեղեցում։ Եղել է դեպքեր, երբ որ պաշտամունք եղել, զգացել ենք չկա Տիրոջ օրհնությունը, վերել է զղջման խոստովանության։ Ես այդ դեպքը պատմեմ, ես նորադարձ եմ եղել հավատքի մեջ, մեր տոնը պաշտամունք էր։ Արադամասի որ ապրում ենք։ Հակոբ եղբոր ժամանակ եղավ, առաջի երեսը որ եղել է։ Հետարքերը պաշտամունքը երբ որ սկվեց, օրհնություն չկար։ Եղբայրը անհանգստացավ, ասեց. Եկեք աղոտ կանենք, տեսեք ինչ է պատճառը, չկա օրհնություն, զորություն չկա։ Ասում ենք Տերը ներկա է։ Երբ որ աղոտ եղավ, վկայություն եղավ, տեսիլք եղավ։ Մեկը տեսավ, ասեց. Ես տեսա Հիսուսը կանգնած էր։ Ասեց. Ես եկել եմ հատուկ, որ իմ ժողովուրդը օրհնեմ, բայց ոմանց մեղքերը փշերի նման կանգնած են, չեմ կարող մոտենամ։ Միջև չմաքրվեն։ Գնաց զղջում, գնաց խոստովանություն։ Մեկ էլ միանգամից իրավիճակը փոխվավ։ Զորություն իջավ։ Այնպիսի զորություն իջավ, որ իմ կողքը մի 10 տարեկան աղջիկ կար, մարգարացավ, ինքը չգիտի այդ քույրիկին, չգիտեր, Սուրբ Հոգին գիտեր։ Մի անգամ անունը հիշում եմ, ասեց. Ռիմա, ինչ ես մեղ գործել, ծածկել ու չես խոստովանվում։ Այդ Ռիմանն ամուսնացան ընտանիք ուներ վերջը։ Եղբայրներ, քույրեր, Սուրբ Հոգին բացահայտի իրավիճակը։ Այսօր եթե իրոք որ մենք տեղ տանք, շատ բաներ կլինի, շատ սրտեր կզղջան, մեղա կգան, կմաքրվեն այս վիճակներից եւ օրհնությունը կգա։ Եթե ոչ չի լինի։ Եթե մի ամանը մաքուր չի, ինչպես գրված ամեն մեկը թող իր ինչ անոտը մաքուր պահի։ Պիտանի գործերի համար։ Ասում եմ տան մեջ շատ անոտներ կան։ Կա պատվա անոտ, կա անարգանք անոտը։ Պատվա անոտը ո՞րն է, կարակ ասեք։ Այն անոտները, որ օգտագործում է հյուրերի համար, տան համար։ Բաժակն է, խրուստալներ կամ ինչ որ բաներ։ Իսկ անարգանք անոտը ո՞րն է։ Զիբիլի վետրոն։ Ասում եմ եթե մեկ իր անձը ուշադիր եղեք, եթե մեկ իր անձը այսպեսի բանից մաքրի, նա պատվական սրբած անոտ բելի Տիրոջը պիտանի, Տերը պետք է լցնի։ Հնարավոր չի, մաքուրի մեջ պետք է լցնի, անմաքուրը չի օգտագործվում։ Եղբայրներ, քույրեր, դուք անձնաքննություն արեք։ Եթե կա բաներ, ինչ որ բաներ կա, դատարկեք, մեղայեք Տիրոջ արչև, Տիրոջ զորությունը պետք է գործի, անպայման պետք է գործի։ Սա ասում Սուրբ Գիրքը։ Դրա համար թող Աստված օգնի եղբայրներ, քույրեր։ Որեք որ եթե մեկ նայում եք, Հովել մարգարացավ, ծոմապահությունից առաջ Հովել մարգարեն ասեց. Եթե ծոմ եք վերցնում, ինչ արեք, Հովել 2:16, ժողովուրդը ժողվեցեք, ժողովքը սրբեցեք։ Նոր աղոթքը որպեսզի Տերն տունի։ Ժողովուրդը ժողվեցեք, ժողովքը սրբեցեք։ Ասենք բերեք մաքրության, որպեսզի Տիրոջ փառք երևնա եղբայրներ քույրեր։ Այո, Եբրայեցից կարդում ենք 1:9 գրված է. Արտարությունը սիրեցիր եւ անիրավություն ատեցիր։ Անոր համար ով Աստված, որ քո Աստվածը ուրախությամբ քեզ յուղով ոցեց քո ընկերներից ավելին։ Գրված արտարությունը սիրենք, անիրավությունը մեղք ատենք եղբայրներ քույրեր։ Աստված մեղավորի չի զզվում, մեղքից է զզվում։ Մեղավորին ընդունում է, բայց մեղքը չի սիրում։ Այդպես էլ մենք ովքեր սիրում են արտարությունը, նրանք անիրավությունը պետք է ատեն։ Անիրավությունը չեն կարա։ Եթե սո մեկը կանգնած քո գալիս է բամբասելու, եթե դու Տիրոջը սիրում ես արտարությունը, իրան պետք է ասես, քեզ գիտես, դες բաներ կողքս մի խոսա։ Դες բաներ չեմ ընդունում։ Դրանք մեղք են Տիրոջ առջև, ես չեմ ընդունում, ես ակաշ չեմ կարող դնել։ Ուզում ես ասո խոսքը, ուզում ես ասո խոսքից ինչ որ բաներ, ասա լսենք, աղոթենք Տիրոջը փառտանք։ Եղբայրներ, համաձայն եք, շատ կարևոր է սոր ինձ համար ձեզ համար։ Դրա համար ուզում եմ անդրադառնալ, տեսեք, Եզեկիել մարգարության մեջ 14:1-ում գրված է 14:1-ը, ասում է Իսրայելի ծերերը մի քանի մարդիկ իրեն մոտ եկան, որոնց սրտերի մեջ կուրկեր են կանգնացրել։ Ինչ է նշանակում սրտի մեջ կուրկ։ Եղբայրներ, քույրեր, եթե մի բանը դու առաջինը պետք է մենք ասուն սիրենք ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ էությամբ։ Եթե դա չի լինում, ուրիշ սեր կա ուրիշ նկատմամբ։ Երկրորդ տեղում դիր Աստված, դա կուրկ է։ Համաձայն եք որ կուրկ է։ Մեկը մեքենայի սիրո, մեկը բանը կուրկ իր համար մեքենան, մեկը ինչ որ խրուստալ իր համար կուրկը, մեկը միա ուրիշ նյութական, մեկը իր համար արծաթ ոսկին կուրկ է, որը սիրտը դողում է իր, դողում է։ Ոչ մի բան չենք բեր աշխարհ, առաքան ասում են ոչինչ չեն կարող տանել։
Համաձայն եք, եղբայրներ, քույրեր։ Մենք պետք է առաջին սիրենք Աստծուն, ամբողջ սրտով, ամբողջ մտքով, ամբողջ էությամբ։ Ինչպես գրված է Աբրահամին համար ինչ արեց։ Դե այդքան ով էլ որ լինի 100 տարեկան ժամանակ որ մի հատ տղա տա, ոնց խելագարի մակ սիրի։ Բայց Աստված այնց արեց, որ իր կուրկը իր Իսահակն էր հանեց սրտից։ Այո, մարդ այդպես ընդունակ է։ Երեխային կուրկ դարձնելու, մյուսին կուրկ դարձնելու, եղբայրներ, քույրեր։ Շատ վտանգավոր է սրանք, դրա համար թող Աստված օգնի։ Տերը մատը դնում է, մատը դնում դրա վրա։ Այն բաները, որը Տեր ջան նյութական է, որ սիրտը կապերես նրա համար, երբեք օրհնություն չես ստանա դու։ Թող Աստված օգնի։ Մյուսը կարդում ենք առաջին Թեսաղոնիկեցիս 5:23-ը, 5:23-ը։ Եվ ինքը խաղաղության Աստվածը, եւ ինքը խաղաղության Աստվածը ձեզ բոլորովին սուրբ անի։ Մեզ ասում։ Այսինքն ձեզ նշանակում է որ մեզ բոլորս սուրբ անի ու ձեր բոլոր հոգին, շունչ ու մարմինը, հոգին, շունչը ու մարմինը ինչ անի անարատ պահվի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ժամանակը։ Այո։ Եղբայրներ, քույրեր, մի հատ խնդրված կեն ունեմ ձեզ։ Սրա մեջ եկեք անձնականություն արեք։ Ես չեմ կարծում թե սրտեր չկա ձեր մեջ։ Տեր Հիսուսը առակով ասեց. «Երկնային թագավորություն նման է մի տանուտեր մարդու, որ իր ծառաներից հաշիվ պահանջել ուզեց։ Մեկը 10,000 տաղանդ պարտքեր։ 10,000 տաղանդը ես նայել եմ թարգմանչա մի քանի միլիոն դոլար է։ Մի քանի միլիոն դոլար։ Գրված է դե որ այտենց է, քեզ պետք է վաճառենք հորը, մորը, երեխաներին եւ ունեցվածքը։ Պարտքի դիմաց։ Գրված է ծառան, ոչ իրան բարեկամ էր, ոչ հարազատ էր։ Հետարքերը ինքը զղջաց։ Ինքը նորից եմ ասում, խնդրեց ուղակի, աղաչեց, ասեց չեմ, ոչ թե չեմ վճարի, ժամանակ տուր։ Բայց ինչ արեց Տերը, հիշում եք ինչ արեց։ Ներեց, շնորհեց, ասեց լրիվ շնորհում եմ քեզ, վերջ։ Դու էլ պարտք չես։ Հələ մտածեք, աղբեր այդքան ների ինչ կուրախանա։ Ամբողջ կյանքում պարտական կլինի, ամբողջ կյանքում չի կարա մոռանա, չի կարա ապիրախտ լինի։ Բայց նույն ծառան գնաց իր ծառակցին, որ 100 դահիկան էր։ 100 դահիկանը մոտարապես 40-50 դոլար է։ Այդքան քիչ։ Միջ անգամ չամպերեց, գրված է խեղտեց, բռնեց տվեց բանդը գցել տվեց, որ պարտքը միջև վճարի։ Եկան ծառաները բողոքեցին։ Ասին Տեր, դու այդքան մեծ գործ արիր, այդքան մեծ ողորմություն արեցիր, բայց ինքը չգնահատեց, ինչ արեց այդ ծառային։ Եվ գիտեք ինչ պատասխանեց Տերը։ Այսպես պիտի անի երկնավոր հայրս, որոնք որ իրան սրտով չեն ներում իրանց եղբորը։ Եթե ձեր մեջ կան որոնք որ սովորաբար մեկին չեն կարող ներել, երբեք մտածեք, որ դուք կյանքում հաջողություն կունենաք։ Կյանքում օրհնություն չեք ստանա։ Որտեղ Տեր Հիսուս ասեց. եթե դու չներեք մարդկանց իրանց հանցանքները, ձեր երկնավոր հայրը ձեզ էլ չի ների։ Ոնց կա դենց հավատանք, թե այլաբաներ հասկանանք։ Այդենց հավատանք ոնց որ գրված է։ Այսպես պիտի անի երկնավոր հայրը։ Եթե դուք ձեր սրտերեն չեք ներում, եղբայրներ, քույրեր, հիշում եմ մի հատ եղբայր կար, որ սովորաբար որոնք որ մոլորված են, շեղված են, ես ավետարան խոսքը ծռել էին։ Վերջերջով մի օր իմ տիկին իրան ասում է, եղբայր ասում է, եթե դու այդքան որ խոսում ես, մի օր քեզիկ բռնեն այդ հոգիները խաչեն, բայց ես քո համար աղոթք եմ անում։ Ասում է որ պետք է խաչել քեզ իմ համար աղոթք անում։ Ասում ես չեմ աղոթում որ քեզ չխաչեն, որ գոնե խաչի վրա կարողանաս ասես, հայրների չեն հասկանում ինչ են անում։ Այդ դրա համար եմ աղոթում։ Եղբայրներ, քույրեր, եկեք անկեղծանանք, ես չեմ ուզում ամաչեցնել ձեզի, որպես խոստովանություն թողնեմ, եկեք անկեղծա, մի համաչեք։ Կան այդպիսի սրտեր, որոնք ինչ որտեղ մեկին չեն կարող ներել, սրտանց չեն ներել։ Հեն կան այդպիսի հոգիներ, հեն ձեր բարձրացեք, կան։ Մի համաչեք, կան այդպիսի հոգիներ։ Ինչի՞ ու լավ, երբ որ ծածկենք, այս կողքինից ծածկեն, դրան ծածկել այդ գիտի չէ, որպես խոստովանություն թողնի։ Եկեք այսօր ազատագրեք այդ վիճակից, որ այդ առակը քո վրա չգա, եւ Տերը պետք է բան նստացնի եւ ասի նորից 1000 տաղանդը քեզանից պահանջելու եմ։ Եղբայրներ, քույրեր, ո՞նց կարող է նա տարի տաղանդը։ Ինչքան կարևոր է։ Այն որ Տիրոջը սիրում է, նա հասկացել է որ Տերը ինչքան իրան մեղքեր է ներել, նա ո՞նց կարող ուրիշներին չներել, հա։ Այն ժամանակ հիշում եմ մի հատ քույրիկ կար, երբ որ ապաշխարել գյուղի քույրիկ, առավոտ շուտ գնացել էր սա բարի այդ գյուղացի հարևան ինչքան մարդկանց հետ կռված էր եղել։ Գնացել էր կռիվ էր արել։ Բոլորը հետ գնացել նույն օրը հաշտվել էր, գիտեք, նույն օրը միանգամից հաշտվել էր։ Այդ երկնային կյանք է։ Մի հատ դեպ պատմեմ։ Մի հատ եղբայր, եկեղեցու անդամ եղբայր, հիվանդ տանջանքի մեջ Տերը միտքը բացում է, որ կողքի գյուղը մեկ է դու խռով ես, մեկ է խռով ես, ժամանակ իր անգեր եղել, մոտիկ ընկեր եղել, կռիվ են արել։ Իր այդ խռով ես, պետք է հաշտություն լինի։ Եղբայրին խնդրում ասում է գնացեք իրան կանչեք, ինքը ծանր պարկած է։ Այդ անձնավորությունը որ բերում են, զալում այդ եղբայրը պարկած։ Կինը գլուխը բարձրացնում է, որ ինքը ներողություն խնդրի։ Ասում է լրի միջ անգամ չերել գլուխը բարձրացել, իր ամուսնն ասում է կներես ինձ ինչ որ արել եմ։
Հենց խոսքը բերանին ընջում է։ Տերը դրան է սպասում։ Ինչքան դեպքեր եղել են, տանջանքի մեջ, միջև իրանք չեն կարողացել հաշտվել, խաղավել, երկինք չեն կարող մտնել։ Առանց սրբության, խաղության, սիրո ոչ մեկը չի կարող Տիրոջը տեսնել։ Հավատանք թե չհավատանք այդ խոսքին։ Եղբայրներ, քույրեր, հիմա այսօր ժամանակն է։ Ինչքան այսօր անհատը եկեղեցի մաքրվի, այնքան Տիրոջ փառքը պետք է երևնա։ Նշաններ, հրաշքները պետք է կատարվեն։ Պետք է կատարվեն, որովհետև այդպես է խոստովել։ Հեսուին ասեց. այսօր, վաղը, մյուս օրը ժողովուրդը սրբացրա, որպեսզի հրաշքները տեղ ունենան։ Այո, այդպես եղել։ Ինչքան որ եկեղեցում արտություն եղել է, ժողովրդի սարերի սրբացման, մաքրության, զղջման, խոստովանության, մենք տեսնում ենք միանգամից իրավիճակը փոխվեց։ Զորություն իջավ, կատարում են հրաշքներ, բժշկություններ, ազնագրում, մաքրություն եղբայրներ, քույրեր։ Վարկյանը Տիրոջ համար շատ է։ Եկեք անկեղծանանք, հիմա պետք է պատրաստվենք աղոթքի։ Կանգնենք Տիրոջ առջև։ Կանգնենք Տիրոջ առջև։ Եթե ինչ որ կուրկեր էր կա, եկեք դրա համար զղջան, կուրկեր։ Դա Տիրոջ համար կուրկ է, բանի, Տիրոջ աչքարաչ կուրկ է դրանք։ Եղավ, տեղ տանք Տիրոջը, գիտեք, հավատում եք, որ ինքը ներկա է։ Հավատում ենք իր արյունը։ Հա, երկը մի ասում եմ մի հատ